Ողջույն Դավիթ։ Բարի լույս սրան, ողջույն հարգելի հեռուստադի տողներ եւ ինչպես է տրամադրությունը։ Համացանցի հետեւորդներ, տրամադրությունը լավ։ Ուր ենք ուղևորվում։ Ասենք որ լավ լինի։ Ուղևորվում ենք այսօր մեզ DJ-ների ընտանիքում են սպասում սրան։ Օ, հետաքրքիր է։ DJ Guevon եւ DJ Main են մեզ սպասում։ Գևորգը եւ Մարիամը համաձայնել են մեզ ընդունել։ Դեպի ուր կշեմ, Դավիթ։ Եվ պատմել նրանց բնակարանային պայմանների մասին։ Քշի Արշակունյաս փողոցը առայժմ այնտեղից կասեմ։ Գնացինք բացահայտելու DJ-ների։ Ողջույն, Գևորգ։ Բարև ձեզ։ Չեմ սպասում հարթումն է, բայց դուք մեզ սպասում եք։ Կարելի է խնդրել ձեզ մի պա դուրս գաք եւ պարզաբանեք նախ, ես ինչ է։ 5-րդ բնակարան, հա դա։ Հա, հա, մի քիչ իմպրովիզ ենք արել, տենց դուրս ընկա ձեր վրան գրեցի, որ պարզվի։ Չէ, իսկ եփը ինչ է գրված։ Apartment։ Հա, պատը պտիլնի։ Դե ապ եմ գրել, չի գիտեմ, շուտ պատրաստ է։ Եվ այստեղ նաև ուրիշ գրառումներ կան, ուշադրություն, իմ տանը, իմ երաշխիքը, իմ օրենքները, խնդրեմ, ինչ է նշանակում։ Դե երևի լսել եք, որ DJ եմ։ Գիտենք, որ DJ եք։ Հա, դա է պատճառը, որ այսօր եկել ենք ձեզ։ Հա, երաշխիքը մեր տանը շատ է լինում, ու հիմնականում ցանկալի է, որ մեր երաշխիքը լինի, բայց Սուրեն ջան, գիտեմ, որ լավ ճաշակունես երաշտական, եթե ցանկանաս։ Ինչ կարելի է։ Կզիջեմ։ Փաստորեն ում չեք թողնում, որ ձեր տան երաշխիքը միացնի, անճաշակ է եւ նեղացած գնում է դեպի։ Իսկ ուրիշ ինչ օրենքներ կան։ Ուրիշ օրենքներ չկա։ Հանգիստ կարագ գա, համեցեք։ Հողաթափերով կամ բախիլներով է պետք գալ, թե կարող ենք այսպես գալ։ Չէ, չէ։ Մեր տունը։ Այդ քանի որ Դավիթը ֆիքսեց, այ երաշտական հողաթափեր են։ Ես կրոքսերի մեծ սիրար եմ, կոլեկցիա ունեմ, եթե ուզեք կարամ հետո ցույց տամ։ Բայց դուք եք ավելացրել, չէ՞, այսպես չէ։ Հա, հա, դե էսի ափգրեյդներն է, այսպես ասած։ Շատ լավ, կանգներս։ Համեցեք։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, շատ լավ։ Առավոտ լուսոյի իհարկե, մենք այս ժամին չենք զարթնում, բայց մեզ զանգարեցին, զգուշացրեցին, ասացին շուտ եք գալու։ Դե շուտ, ժամը 11-ն է։ Բարև ձեզ նորից։ Իմ կինն է Մարիամ։ Ահա։ Հաճելի են շատ։ Ահա։ Եվ իմ աղջիկը Միան։ Մարիամ, Միա։ Շատ հաճելի։ Միան հենց նոր է զարթնել, մի քիչ ներվայնացած է, դրա համար իրան տվել ենք։ Սելի հերոստատիտով ես ուզում եմ տեղեկացնել, որ մենք ժամը 11-ին ենք եկել։ Այնպես որ շատ շուտ չենք եկել։ Չէ, DJ-ների ընտանիքի համար բավականին շուտ է։ Բայց այսօր է ուրբաթ։ Կապ չունի։ Հա, դուք ամեն օր աշխատում եք։ Ամեն օր գրեթե։ Լավ, մեր հաղորդման ավանդական հարցից այս տան ծակումը եւ արդյոք այստեղ այս բակում եք մեծացել թե ոչ։ Գնել ենք հիպոտեկով տարիներ առաջ, ամուսնանալուց առաջ, թե ընթացքում։ Չէ, չէ, Կիսովի իմուշիստվա։ Չէ, ամուսնությունից հետո ենք գնել։ Ուհու։ Մոտ երևի մի 4 տարի առաջ փակել ենք արդեն։ Հա, հաստրեցիք։ Հա, արդեն փակել ենք։ Հաստորեն DJ-ները լավ են վաստակում։ Ճիշտ է։ Բոլոր DJ-ների համար չեմ կարող ասել, բայց չէ, հատկապես COVID-ի ժամանակաշրջանում, ժամանակահատվածում կարծես թե դուք անգործ եք։ Այդ հա ամենա թե նկուղներում այնուամենայնիվ թաքուն հավաքվում եք եւ այլն, դա անցալում է, կարող եք արդեն բարձրացնել։ Հա, չգիտեմ, հիմա տենց որտեվ անցյալի բաներ շատ են ཐանում, չգիտեմ, ԱԾ-ն լսում է թե չէ, բայց հա, եղել է մի քանի հատ, բայց տենց լրիվ բոլոր պատվաստվածներով, այսպես ասած։ Այն ժամանակ 20 թվականին ով պատվաստ։ Դա որը բացահայտեցի 20-ը։ Հասկացա։ Հերավորությունով սոցիալական։ Շատ լավ, Գևորգ, իսկ դուք որտեղ եք ծնվել, մեծացել, որ Բաքում եք խաղացել, եթե խաղացել եք։ Այս տեսնում եք, այսօր երեխաները խաղում են այս Բաքում, ուրիշ Բաք չկա իրենց համար։ Չէ, իմ աղջիկը սիրում է Բաքում խաղալ, երբ որ դուրս է ցած վատ եղանակ չի լինում։ Բայց ես հերավոր Նախիջևանում եմ ծնվել, մեծ եմ։ Բրավո։ Հա։ Ու դրանից հետո մասիվի բակերում եմ խաղացել, իսկ հետո քանի որ ծնողները զինվորական են, տարբեր Լենինականի բակերում, հետո Սպիտակի բակերում, հետո Արտաշատի բակերում։
տարբեր։ Հետո էլի վերադարձել եմ Երևան։ Հա, որտեղ papas ծառայում էր ծնողներս, այսինքն մամաս։ Դուք Նախիջևանը հիշում եք։ Չէ, մի տարեկան հասակում ենք տեղափոխվել։ Շատ լավ։ Գնանք երևի դեպի այն կողմ, հա, մեր հարթման բնույթը գիտեք, մենք բացահայտում ենք յուրաքանչյուր անկյուն եւ յուրաքանչյուր հետաքրքիր իր եւ ընդհանրապես զրուցում ենք ամեն ինչի մասին։ Այո։ Բացի քաղաքականությունից ձեր դեպքում, հա, երևի։ Մենք քաղաքականությունից նեյտրալ ենք։ Հմմ։ Համեցեք, ստեղ աշխատանքային զոնա է, որը որ սա ձեր աշխատանքային զոնան է։ Թե ձեր կնոջ տարբեր, տարբեր, երկուսս էլ օգտագործել ենք։ Հիմնականում երեխայի ծնվելուց հետո սա օգտագործվում էր որպես պիլինալնի, այսպես ասած։ Բայց հիմա ասենց ազատ է, քանի որ աղջիկը արդեն մեծանում է։ Բայց մի տեսակ ճնշող բան կա այստեղ, շատ երկար երևի հնարավոր չէ նստել, որովհետև պատուհան չկա նախ եւ առաջ, հա։ Համաձայն եմ, համաձայն եմ, դրա համար նույնիսկ մի պահ տեղափոխել ենք համակարգիչը դեպի Խոանոցի կողմ, հա, մի քիչ տենց այդ կողմից։ DJ-ները ինչի շուրջ են աշխատում։ Գրքեր են գրում, թե ինչ որ, չգիտեմ։ Ձեր աշխատանքը ինչու՞ է կան։ Տնային աշխատանքը, եթե աշխատասենյակը։ Ինչի շուրջ է աշխատում։ Պատրաստել նոր սետեր, օրինակ, ամեն միջոցառման, քանի որ բավականին հաճախ թարմացնում եմ։ Ինչու ոչ, երբ որ պանդեմիայի ժամանակ ահագին երկար ժամանակ կար տանը նստելու, այդ ժամանակ երաժշտությունով, այսինքն պրոդյուսինգով էլ էի զբաղվում։ Այդ առումով ստեղ հարմար էր, որովհետև մի քիչ առանձին էր։ Բարձր, ձեզ հարկավոր էր առանձնանալ։ Այո։ Սոմերսեթ Մոեմ ով է կարդում ձեր տանը։ Մարիամը։ Գրքերը ամբողջը իմն են, Գևորգը չի կարդում։ Նա միայն լսում է։ Գևորգը կարդում է, ահագին ուսումնասիրում է, բայց գեղարվեստական գրականություն չի սիրում։ Իսկ ինչու ռուսերը միայն։ Թե ձեր հայերեն գրքերը պահել եք ուրիշտեղ։ Չէ, հայերեն գրքեր չունեմ իրականում, այնպես է ստացվում, որ իմ ուսած իմ ցանկացած գրքերը հայերեն թարգմանությամբ դժվար եմ գտնում հիմնականում դրա համար։ Հիմա շատ այսպես ագրեսիվ թարգմանում են, հատկապես անտարեսով։ Հա, ունեմ էստեղ հայկական գրքեր ունեմ հայերեն թարգմանած։ Կարո՞ղ եք հայերեն կարդալ գրքեր։ Իհարկե։ Իսկ կրթությունը։ Կրթությունը ավարտել եմ անգլիական թեկումով դպրոց, հետո արդեն համալսարանն էլ օնլայն արել եմ Ժնևում։ Այսինքն միքս։ Ոչ հետաքրքիր։ Պաստորը speak English։ Speak English. Ժնևում ինչ էի կարող։ MBA, այսինքն այնպես ստացվեց, որ COVID-ի շրջան էր ու ստիպված եղա տնիցանեմ MBA-ը, Master of Business Administration, այդպես։ Ոստեմ դու կամուսնացած ժամանակ ճամփորդել եք։ Միայնակ։ Չէ, միայնակ չենք ճամփորդել։ Չէ, COVID-ի ընթացքը ստացվեց, այսինքն lockdown էր, Եվրոպայում բոլոր համալսարանները փակ էին։ Լավ, հասկացա։ Online-ը։ Հասկացա, լավ, լավ, լավ։ Այս դուր ուր է տանը։ Լոգարան։ Տադամ։ Ահա։ Դավիթ ասում է լույսը վառեք, բայց տեսնում եմ, որ լույսը վառած է։ Միջալյոց ով է ձեր տան դիզայնով զբաղվել, որովհետև բարձրահարկ շենքերում այսպիսի դիզայն եւ ես զգում եմ, որ շատ եք ձևափոխել պատեր, տեղափոխել եւ այլն, ճիշտ է։ Բավականին, հա, հատուկ դիզայներական ստուդիա ենք։ Դիմել եք հատուկ դիզայներական ստուդիայի։ Այո, անվանումը կարող եմ ասել, եթե ուզում եք։ Չէ։ Սա Գովաշ չէ։ Գովաշ կլինի։ Համել մեր ընկերներն են, ովքեր որ բավականին ջանք ծախսեցին ստեղ, հա, լրիվ ամբողջությամբ ձևափոխվել է, լի բավականին ստեղ գողտրիկ անկյուններ ունենք, չգիտեմ, օրինակ այնտեղ ինքը ոնց որ սյուն լինի, բայց իրականում սյուն չի, այնտեղ ասենք գազի կացան է թաքնված։ Գիտեմ, այս մասը ասենց ոնց որ խոհանոցը կիսել ենք այս ստեղի պահարաններից, որպեսզի այսինքն այս պատի այս գիծը չերևա, այսինքն այնտեղ ինչ-որ գեղեցիկ լուծումներ կա, իսկ ամենա իհարկե շքեղ լուծումը այն կողմը է, որ ասենց ապակիով ննջասենյակը բաժանվել է։ Իսկ այնտեղից երևում է ճաշասենյակը։ Միայն լուսավորությունը, միայն լուսավորությունն է երևում, ավելի շատ լուսավորություն դեպի ննջասենյակ բացողնելու համար է։ Շատ լավ, գանք այս կողմ, հա, եւ տեսնենք ինչ լուսանկարներ են այստեղ։ Ձեր ընտանեկան ալբոմից փաստորեն։ Այո, այո, տպված միակ լուսանկարները, այլ չնայած չէ, սառնարանի վրա էլ մի քանիսը ունենք։ Ահա։
Ձեր որ ժամադրության օրը, որ քանակով որ ժամադրության օրը համբուրվեցիք, եթե գաղտնիք չէ։ Այդ թվերի հետ կապված մայրամին խնդրում եմ։ Հա, դուք չեք հիշում։ Դուք պիտի հիշեք, ես նրան երրորդ ժամադրությանը համբուրեցի։ Ժամադրության թիվը չեմ հիշում, բայց հիշում եմ, որ մի ամիս անցել էր։ Այսինքն պաստորը մի 20 ժամադրությունից հետո։ Հա, կարծում եմ։ Դժվար էր, հա, մայրամ ձեր սիրտը գրավել։ Հեշ չէր։ Իսկ որտեղ եք ծանոթացել։ Փարթի եք գնացել, որից է մի ակումբ և տեսակ, որ դիջեյը լավն է։ Պարտիների այցելել է։ Չէ, ձեր կնոջն է հարցը։ Իրականում ես աշխատում էի այդ ժամանակ Մարիոթ հյուրանոցում, մարքեթինգի բաժնում, ու հրավիրել էին Գևորգին որպես միջոցառման դիջեյ, այո, այդ ընթացքում ծանոթացանք, այսինքն այդ ընթացքում, որ իրեն հետ կոնտրակտ էինք անում, այդ ամեն ինչը պլանավորում էինք միջոցառումը, այդ ընթացքում ծանոթացանք ու միջոցառման ավարտից հետո արդեն սկսեց Գևորգը ավելի շատ ուշադրություն ցուցաբերել։ Բայց դուք ջանք չէիք գործադրում, որպեսզի ուշադրություն դարձնել։ Ուստի մե դուք եք այն ամենայնիվ առաջինը քայլ արել փաստորեն այդպես է ստացվում։ Ոչ, աշխատանքային միայն։ Հա, Գևորգ։ Ես քայլ եմ առել նարվով, մի քիչ ոնց որ պատմությունը կիսատ պատմեց, ինչ իօքուտ, ինչու՞ն է։ Այո, իօքուտ։ Ինչու՞ն է խնդիրը, որ տենց գնացել էի, հասել էի Մարիոթ, ասենք չգիտեմ, էդի համ պլյուսը համ մինուսը երևի, չգիտեմ, ես հիմա Մարիոթի մեր գործընկերներ, այսինքն Մարիամի գործընկերները մենից չեղանան, այնտեղ աշխատել էին, բայց գումարս ուշացրել էին բավականին, որովհետև գնացել էին գործընկերների մասին, հայկական միջակ, նորմալ հայկական միջակ։ Գործման էին գնացել աշխատողները հետո, այսինքն երբ այնտեղ բավականին ուշացել էր, եւ ստիպված ոտով գնացել հասել էին այնտեղ գումարից հետևից, ինչ որ չպիտի լիներ։ Որքան պիտի վճարեին եւ չէին վճարում, խնդրում եմ։ 200 պլյուս 1000 պետքա վճարեին, հա, ու ամսից ավել ուշացել էր։ Դա մեկ երեկոյի համար էր այդ վարձը։ Այո, մեկ ցերեկոյի համար, որտեղ ցերեկվա միջոցառում էր։ Մոտարապես փորձում եմ պարզել գները այն ժամանակ եւ հիմա, փաստորեն այն ժամանակ ավելի լավ էին վարձատրում դիջեյներին, քան հիմա։ Հիմա արդեն էլի ոնց որ պանդեմիայից հետո հին գները վերադարձել են, չէ, չի ասի որտեղ։ Բայց դա գնաճ կա։ Անպայման, անպայման։ Էդի հա, եթե դա հանենք, ուրեմն վատա։ Բայց ինչի՞ էք Մարիոթ դիջեյ կանչում։ Մարիոթ իրենից թելադրում է այսպես դասական երաժշտություն, դասական վիճակներ եւ այլն։ Դիջեյ ուր Մարիոթ։ Միջոցառման ֆորմատից էր։ Austrian Day-ին կազմակերպում խաղարկում էինք ուղևորություն դեպի Ավստրիա Մարիոթ հյուրանոցում մնալու գիշերակացով։ Այդպես ֆորմատը։ Գոմանացիք ձեր ամուսնու, ձեր ապագա ամուսնու աշխատանքից։ Ես այդ օրը Ամստերդամում եմ եղել, չգիտեմ։ Ոնց անվագել, բայց երբ որ եկա արդեն այդ ժամանակ։ Դրա համար էլի մի քիչ խառն էին, ոնց որ մեկը պատասխանատու էր, մեկը ընդեղ չէր, հետո մյուսը օդպուս գնաց եւ դրա համար ստացվեց, որ ես առանց փող մնացի։ Սա մարտի 8-ին իմ նվերն էր պանդեմիայի ընթացքում, որը պարզվեց Գևորգի համար։ Ինչի՞ համար է սա։ Լայվ պոդքասթներ էինք օնլայն նկարում այն ժամանակ, քանի որ այն ժամանակ շատ ակտիվացավ օնլայն ամեն ինչը։ Ես էլ տնից, քանի որ ստեղ փոքրիկ անկյուն ունեմ, ես պատկերացնում եմ տատիկս մեր տուն գար ժամանակին եւ տեսներ, որ այսպիսի սարք կա, ասենք, ինչ չէր մտածելու սա ինչ է, բայց հիմի շատերի տներում կա եւ այդ ինքնա լուսանկարվելը շատ մոդայիկ է դարձել։ Վիդեոյի համար էլ լուսավորություն պետք էր, որովհետեւ առաջին երկու փորձը այդ կանել հաջող չստացվեցին։ Հետո որոշեցի Մարիամին համ նոր էլ սկսել էր պանդեմիան, մարտի 8-ն էր, ասեցի Մարիամին կարելի է ընտիր նվեր առնել, ինքն էլ գող կլինի, ես էլ միշտ կօգտագործեմ։ Փոքրիկի համար մուլտֆիլմ եք միացրել, որպեսզի մեզ չխանգարի եւ զբաղվի։ Չէ, ինքը խելոք աղջիկ է, շատ։ Ինչ եք միացրել եւ ինչպես ինչ կարելի է նայել եւ ինչ չի կարելի նայել։ Այ ինչ է նայում հիմա փոքրիկը։ Հիմա ինքը արդեն երևի հասել է ես իմ ուր։ Նաստյանն է նայում։ Հա, ռուս մյատ աղջիկա, որը որ իր բլոգ ունի միլիարդավոր դիտումներ, իր հայրիկի հետ նկարումը, բայց ընդհանրապես հիմնականում տենց անգլերենով Սվինկա Պեպանա նայում։ Գևորգ, ինչ եք կարծում, սա երեխային օգուտ տալիս է, սա երեխային ինչ-որ բան տալիս է, թե հակառակ։ Մենք սահմանափակում ենք իր դիտումները YouTube-ի, օրական 1 ժամից ավել չենք տալիս, բայց ինձ թվում է դրական ազատություն ունի, որտեղ այնը փողոցում մենք զբոսնում ենք, ինքը անգլերեն սկսեց մի քանի բառեր ասել, որը մենք չենք սովորեցրել իրան, այսինքն ենթադրում եմ, որ ինքը YouTube-ից իր մուլտֆիլմներից է դա սովորել։ Իսկ դուք ինչ մուլտֆիլմեր եք նայում։
Ձեր այս տարիքում մի քիչ ավելի մեծ ժամանակ է։ Միջայլոց ես էլ եմ շատ ընդունակ եղել միայն նման, միայն էլ որովհետև ասենք 2 տարեկան դեռ չկա, բայց հիմա արդեն տենց էփերը, տենց թերթում ինքը միացնում, բացում, փակում չնես կարող բոլորը։ Ձեր ժամանակ այդպեսի բաներ չեն եղել։ Մեր ժամանակ վիդեո մագնիտոֆոն կար։ Արդեն։ Որը որ ինձ պատմում էին, որ ես Նախիջևանում ունեցել ենք մենք վիդեո մագնիտոֆոն։ Ահա։ Ահա, եւ ես ծնողները հարուստ են եղել։ Տարի ու կես հասակում դե զինվորականներ էլի պապաս այն ժամանակ էլ էր զինվորական արդեն ու ռուբլիով ոնց որ լավ ստանում էին, որովհետև լավ տենց ինչ որ ֆիրմա Կալյասկա էլ ունեին, մեծ են սպիցերով, հիշում եմ 100 քանի ռուբլիանոց, ասում են այն ժամանակ, ասում են դա բավականին թանկ Կալյասկա էր։ Նկարում եք տեսա՞ թե հիշում եք։ Չէ, նկարում եմ տեսել, բայց սաղ կյանքս տենց պատում էին, ասում են այ քո Կալյասկա, այն ժամանակ։ Հանգարժեք Կալյասկա։ Հա, հիմա տենց Կալյասկաները տեսել եմ մի երկու տեղ, միլիոնն անց են դրամով, տենց փաստորեն այն ժամանակ էլ էտա էլի 100 ռուբլին, ոնց որ հիմա ասում են միլիոնը էլի։ Բարձ է, բայց այն ամենայնիվ չհասկացանք թե ինչ մուլտեր եք նայել։ Եվ դուք եւ ձեր քինը։ Մուլտ չեմ նայել ոնց որ թե ժամանակ։ Դե փոքր ժամանակ է, բայց այդ շատ փոքր, այս տարի փոքր չէ։ Հա, ես սովետական նայում եմ, սովետական մուլտֆիլմ։ Սովետական գրեթե բոլորը։ Դե նապաստակ սպասի, չգիտեմ ճիշտ թարգմանածի թե։ Դե սպասիր, հա, դե սպասի նապաստակ, դե նապաստակ սպասի։ Դե հիմնական հիշվողը այդ Կիրակի օրերի Google-ին չեք նայե։ Նայել ենք, սուրեն, սաղ նայել։ Բասմեք չենք նայում։ Չէ, ես սաղ գիտեմ։ Եվ այսպես ձեր սերը եւ ձեր հիմնական աշխատանքը եւ այն ինչով զբաղվում եք, խնդրեմ մեկնաբանեք։ Նախ այդ լույսը կարելի է միացնել, հա, ինձ հետո քի աշխատում է թե ոչ։ Այո, այո, աշխատում է։ Գրվածքը հայոյանք է պարունակում, դրա համար երևի չասեմ, աֆի մասին է խոսքը, իսկ քոզին, այդ քոզին մեր տուննա, քոզին չգիտեմ ոնց են ասում հայերեն, մայրիկով։ Հարմար։ Հարմար, շատ հարմար նշանակում է բնակարանի մասին է խոսքը։ Իմ աշխատանքային CDJ-ներն են, հա, դեկերը։ Իսկ սա վերցնում եք, գնում եք աշխատելու, թե աշխատելու համար ուրիշ սարքավորումներ։ Հիմնականում ճիշտն ասած, անկեղծ ասեմ, այս մասում իմ վինիլ պլեյերներն են տեղադրված, ոնց որ վինիլները որ շարված են, իրականում այդտեղ սենց իրենք էս նվագարկիչը չեմ տեսնում, ուրեմն։ Հա, նվագարկիչները ճիշտ ասած հիմա վարձի տակ են, Սուրեն ջան, քանի որ Երևանում սուղ է վիճակը վինիլ պլեյերների հետ, դրա համար հա շատ սուղ է։ Ես էլ ունեմ տանը մի երկու հատ, նույնիսկ ավտոտնակում։ Չէ, պրոֆեսիոնալ չունեմ, այն ասեղով են, որ սենց։ Հա, չէ, իմ մոտ ավելի հենց պրոֆեսիոնալ տեխնիկսի դիջեյինգի համար։ Որ մենք լսում ենք երեխա ժամանակ, պրոֆեսիոնալ չէ։ Դա ուղղակի լսելու համար է, այլ ոչ թե օրինակ կլաբերում դրանցով միքսելու էլի։ Այս վինիլները դες այդ ճամփորդում են միջոցառումները, թե այստեղ մնում են։ Չէ, բնականաբար քեյսը ուղղակի ավտոտնակում է ամենալավ վինիլներով, որոնք որ հիմնականում օգտագործում եմ, իրականում իրանք շատ-շատ են, սենց ուղղակի իրանք թաքնված են հետևի։ Որ չիմանանք ինչ եք լսում։ Հա, հիմնականում էլեկտրոնային են, կամ մի քիչ դասական, մի քիչ ռոք, մի քիչ ֆանք, բայց մեծամասամբ էլեկտրոնային երաժշտություն։ Որտեղից սեր առաջացավ այս մասնագիտությունը, կամ երեխա ժամանակ ինչ երաժշտություն եք լսում։ Ջո Դասենի վինիլը ունեք, օրինակ, կամ Michael Jackson-ի, կամ Pink Floyd-ի բաներով, լույսերով։ Բացի Michael Jackson-ից մնացած բոլոր թվարկածները ունեմ։ Հա, Michael Jackson-ը ինչի՞ չունեք։ Չգիտեմ, ի՞նչ տասը։ Սպիտակ էսպես ինքը նստած է, հիշում եք։ Ահա-հա, չգիտեմ, ի՞նչ տասը։ Դե որովհետև այդպես դասական վինիլներ ավելի քիչ եմ ձեռք բերում, հիմնականում այդ լինում է դրսից։ Դասական ես ընկալում եմ Շեստակովիչ, Վերդի, Չայկովսկի եւ այլ։ Իմ դուք կարծես ուրիշ բան նկատի ունեք։ Հա, այսինքն մի քիչ ավելի ոնց ասեմ, մեյնստրիմ բաներ, լավ, այսպես ասեմ, որը որ այսինքն կլսես տանը կամ ուղակի կունենաս ունենալու համար, բայց կարող է չլսես։ Գյորգ, մենք կվերադառնանք այս վար, որտեվ պետք է մեզ ցույց տաք ոնց են այս արկերը աշխատում եւ ինչ որ մի բան լսենք, բայց այս պահին ես առաջարկում եմ գնանք խոհանոց, մենք նվերներ ենք վերել, հանձնենք նվերները եւ կշարունակենք, կարելի է։ Խնդրեմ Մարիամին խոհանոցը։ Հա, Մարիամը պիտի ցույց տա, Մարիամ կարելի է գնալ դեպի խոհանոց։ Ես էլ չի ուզում էի ասեի, բայց փոշմանեցի։ Խոսենք դրա մասին քիչ ջան։ Հիմա նվերներ հանձնենք։ Երկրորդ ներկայացնեմ ձեզ Sane Universal Makroch Matsuk-ը, պատրաստված բնական միներալների հիմքով։ Ես տեսնում եմ այստեղ խնդրահարույց տեղ ունեք եւ առաջարկում եմ ձեզ փորձել, հա, ինքը
լիովին անվնաս է, ձերքերին նույնիսկ օգուտ մաշկին, այսպես տարածեք, լավ տարածեք։ Ես հաստատ կանցնի։ Չգիտեմ, հիմա կփորձենք։ Մի րոպե։ Այ, ձեր տանը հատակին է կար խնդրահարույց տեղ, ուրեմն այսպես տարածում ենք մենք այս ամենը։ Ես կարելի որ վախենալու է։ Որտեղ որ այսպեսի տեղեր ունեք, հանգիստ այսպես տարածում եք եւ սրբում եք։ Հիմա տեսնենք ինչ եղավ։ Ահա։ Կարելի է մի փոքր թաց շորով բանանել, մաքրել։ Ահա։ Ինչ անցավ։ Տեսնում եք։ Եվ մաշկին օգտակար է իդեպ։ Այո։ Սա շատ լավ նյութ է, մաքրող, բոլոր խնդրահարույց տեղերում կարող է բոլոր լաքաները վերացնել։ Մանավանդ ինձ թվում է այն ընտանիքներում, որտեղ կա փոքր երեխա, շատ պետքական է։ Արտիստ երեխաները, ովքեր որ սիրում են պատերին նկարել։ Այո, սա ձեզ։ Շնորհակալություն։ Գևոր, ներկայացնեմ ձեզ Սարսկի Պրոդուկտ ապրանքանիշի ամբողջ տեսականին, որն առանձնանում է բարձրորակական հատկանիշներով, քանի որ պատրաստված է բարձրակումքից և բաղադրիչներից։ Միջազգային չափանիշներին համապատասխան արտադրական այս զորությունն այսօր հագեցած է գերմանական վերջին սերնդի սարքավորումներով և հոսքագծերով։ Ինչն էլ ապահովում է ամբողջ արտադրանքի մրցակցությունը շուկայում։ Ընկերությունը համալրված է մեքենաներով, որոնք ունեն սննդամթերքի անվտանգությունն ապահովող և միջազգային չափանիշներին համապատասխանող սերտիֆիկատ։ Սարսկի Պրոդուկտ ձեր և ձեր ընտանիքի համար շատ լավն է, շատ համեղ է և որակով խորհուրդ եմ տալիս միշտ օգտվել Սարսկի Պրոդուկտից։ Մերսի շատ, Սուրեն ջան։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղենը, ալյուրը և իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաև գեղեցիկ փաթեթավորված են մաքուր և տեսակներ շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպարողին է ներկայացնում ձավարեղենի և համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ և հարուստ տեսականին։ Ուշադրություն, նորույթ, շուկայում 100% բնական կակաո, որը յուրահատուկ համ և բույր կհաղորդի յուրաքանչյուր թխվածքի և նաև կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեր աղջկա համար։ Արդեն 20 տարի հայկական շուկայում է, չգիտեմ արդյոք կարգախոսը հիշում եք, թե ոչ։ Լսում եմ ձեզ, հիշում եք կարգախոսը Մարանիկի։ Ես ճիշտ ասած չէ։ Համի գաղտնիկ։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ, ճիշտ է։ Մոտավորապես հիշում եի։ Եվ որ ավելի ակտիվ պարում են շիկահեր կանեք, թե սևահեր, դուք պիտի որ իմանաք։ Իմ կարծիքով շիկահերները ավելի ակտիվ են։ Հա։ Այդ առումով։ Սիրելի կանայք, եթե ցանկանում եք ձեր մազերի գույնը փոխել, ապա փոխեք պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ կալերի մասին է, այստեղ նաև խնամքի և հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Վիզաժ կալեր։ Շնորհակալություն շատ, անպայման կօգտագործենք։ Գևորգ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ և բնական բաղադրիչներ։ Սլաբադա կետչուպները շատ համեղ են և կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որ արտնասնում է խորժակ։ Սլաբադա բուսաուղերն ունեն հաճելի համ և բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչս 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ և մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Խնդրեմ, սիրով նվիրում ենք ձեզ։ Շատ շնորհակալություն։ Մենք հենց այլ օգտագործում ենք, ճիշտ ասած։ Շնորհակալ եք օգտագործել Սլաբադա։ Կարոտեցիք իրան։ Այ նկարում եք։ Բայց շատ գեղեցիկ է, շնորհակալություն, որ չեք թաքցնում ձեր զգացմունքները։ Երբեք։ Մի տեսակ հուզվեցի։ Բայց այո, թող այսպես լինի մինչև խորը ծերություն։ Ցավոք սրտի ես հաճախ չեմ տեսնում ձեր մարդկանց ձեռքի բռնած քայլող Հայաստանի փողոցներում, բայց արտերկրում տեսնում եմ։ Ինչևէ, կարծում եմ դուք այդպես կծերանաք։ Մերսի շատ։ Ինչ լիրիկական շեղում է, չէ՞։ Ձեր ձեռքի ծերանաք։ Շատ լավ, դե պատմեք ձեր խոհանոցի մասին և թե ով է ձեր տանը լավ համեղ պատրաստում, հյուրասիրում։ Ավելի շատ Մարիամն է պատրաստում, բայց երկուսս էլ համեղ ենք շատ պատրաստում, ես որ մեկ-մեկ հազվադեպ լինում ա, ես էլ եմ լինում։ Գևորգ, շատ լավ, միս մեկ էլ ձուկա պատրաստում,
Մյուս անգամ այցելել եք մեր տուն, քաղցած չէին սպասում ծրագրով, Գևորգը կպատրաստի։ Հա, այսպես ես ակնարկը հասկացա։ Մյուս բնակարանը արդեն որ գա քաղցած չէին սպասումով, անպայման այնտեղ ավելի մեծ խոհանոցային հատված կունենանք։ Քաղցած սպասումով կգանք։ Սիրով, բայց պրոտեինով է խմում ձեր տանը։ Եվ ինչու։ Ես չգիտեմ, Հայաստանում մի քիչ վախով են վերաբերվում սենց բաներին, բայց ինքը ինչպես որ մածուկը քիչ առաջ որ ցույց է ինք տալիս, ինքն էլ լրիվ բավականին անվնաս է ու բնական։ Այսինքն այն ինչ չենք կարում մենք ստանանք մեր առօրյա կերակուրից կամ էլ ստանալու համար պետք է բավականին շատ օգտագործենք, իսկ ես չաղանալու խնդիր չունեմ, ինձ պետք է ավելի շատ իջնել, դրա համար օգտագործում ենք թեթև հավելումներ անվնաս։ Պարզ է։ Հետարքիր խոհանոցը, դիզայնը հետարքիր է իսկապես, հետևի պատն էլ շատ ինչ-որ տարօրինակ հետաքրքիր է, խորություն է տալիս և ոչ, կեցեք, սառնանի վրա տեսնում եմ նկարներ և երևի այն երկրներում, որտեղ եղել եք, այնտեղից բերել եք ավանդական մագնիտները։ Այստեղ հիմնականում այն երկրներն են, որտեղ որ միասին ենք եղել, մնացած բոլոր մագնիտները արդեն տնեցիների տանն են։ Պարզ է, իսկ միասին որ երկիրը ձեզ դուր եկավ և կցանկանայք այնտեղ ևս մեկ անգամ լինել կամ հաճախ լինել։ Մարիամը ունի նախընտրություններ, ես բոլոր տեղերն եմ հավանում։ Հա՞։ Մարիամ, դու որտեղ ես ամենաշատ հավանել։ LA, Կալիֆոռնիա, այո։ Առանձին եղել է, որ առանձին ենք եղել, Ամստերդամ, որ անընդհատ ուզում ենք էլի վերադառնանք Ամստերդամ։ Հա։ Այս վերջին երկու տարին հա պլանավորում ենք գնալ։ Մեկ էլ ելուր ենք ցանկանում։ Ես ինչպես ասացի, բոլոր տեղերը հավանել եմ, չգիտեմ, Բարսայում ենք եղել, Եվրոպայում, չգիտեմ, Իտալիայում ենք պտտվել, այլ որտեղ։ Գևորգ, իսկ Ամստերդամի, հա, կարելի է իր դրա մասին խոսել, որովհետև այնպիսի կարծրատիպ կա և տարածված այսպիսի իրականություն, որ դիջեյները թմրա դեղերի և այդպես հավելումների, որոնք որ ակտիվացնում են մարդում, որպիսի ավելի լավ շարժվի, պարի և այլն և այլն, դրա հետ կապ ունեն։ Ես ասեի, դիջեյները նպաստում են, որպիսի մնացած մարդիկ այդ հավելումներից օգտվեն, դիջեյների մասին երևի իսկական կարծրատիպ է, հա, որովհետև կարծում եմ, որ դիջեյները, քանի որ այնտեղ ղեկավար դերերում են, նրանք են այսպես կառավարում, դիրիժորը նրանք են, ասում են, թե այդ կոնֆետներից եւ այլն ակտիվացնող որտեղից կարելի է գտնել, ձեռք բերել կամ կտակ։ Հիմնականում դիջեյները աշխատանքի ժամանակ շատ խառն են լինում, որ կողքից տենց մի հատ գործով էլ սփախվեն, խորհուրդներ տան եւ այլն, որովհետեւ բացի բարձր երաժշտությունից, համել դու այդ պահին մտածում ես որն է լինելու հաջորդ track-ը եւ չգիտեմ։ Սիրելի հեռուստադիտող եւ երեխաներ, ովքեր որ դիտում եք այս հաղորդումը, զգուշացնում ենք, որ Հայաստանում դա արգելված է այդ ամենը եւ կարող եք պատժվել, իսկ ամենա վտանգավորը այն է, որ դուք ձեզ կարող եք վնասել, այնպես որ կարող եք ուրախանալ միայն բարձր երաժշտության տակ առանց հավելումների ինչ-որ, հավելումներ օգտագործելու։ Ահա, անցնենք առաջ։ Գնանք դեպի ձեր սարքավորումները։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ մեզ համար ինչ-որ մի բան կնվագեք, կկատարեք և հեռուստադիտողը կլսի ձեզ։ Քանի որ իմ flash drive-ը ստեղ չի, միգուցե Մարիամը ինչ-որ մի բան միացնի։ Մարիամը։ Մարիամ, դուք էլ կապ ունեք այս ամենի հետ։ Արդեն այո։ Ինչ է նշանակում արդ։ Մարիոտում դուք եք հիմա, հա։ Պանդեմիայի ընթացքում շատ երկար ժամանակ տունը մնալուց նոր նավուկներ ձեռք բերեցինք։ Հմտություններ։ Այո, հմտություններից մեկը նաև սա էր։ Հիմա արդեն այո, բավականին շատ տեղերում նվագում եմ, բայց տարբեր երաժշտություններ ենք նվագում, որ իրար չխանգարենք։ Տարբեր ոչ երաժշտություններ։ Հասկացա, իսկ լինում է, որ միասին եք գնում միջոցառման, որովհետև ես շատ եմ տեսել, որ եղբայրներ նույնիսկ այսպես զույգեր դիջեյությամբ են զբաղվում։ Միասին հնարավոր չենք նվագել, բայց գուցե ապագայում։ Այո, վախենում եք ձեր կինը ձեզ կանցնի եւ ավելի հետաքրքիր կլինի։ Այդ չգիտեմ, այդ սեքսիզմա կոչվում, թե ինչա կոչվում Հայաստանում։ Այո, կոչվում է։ Որովհետև Մարիամը ավելի կարճ ժամանակ է, որ զբաղվում, ես 10 տարուց ավել եմ էլի զբաղվում, բայց աղջիկ դիջեյների պահանջարկը Հայաստանում շատ ավելի շատ է, այսինքն ես տարիներ աշխատել եմ, որպեսզի հասնեմ ինչ-որ մակարդակի, իսկ Մարիամը տենց է, որ հ
Հա։ Լուրջ, իսկ ինչով է պայմանավորված որ աղջիկ մագանի վրա։ Աշխատասիրությամբ ինձ թվում։ Աշխատասիրությամբ է պայմանավորված։ Թե այդ հայտարարումը ասում է թող մեր միջոցառմանը ավելորդ տղամարդ չլինի, աղջիկ լինի, աղջիկը տանելի է։ Էդ էլ է լինում, այո, ինչ որ դիվիշնիկներ եւ այլ ընտենց միջոցառումներին, որ դե բնականաբար ես չէի լինում, հիմա ասենք մայրամշակութային մասնակցում։ Աղջիկի այդ նվագողները դե ով են, չէ՞, ոսմա չէ, աղջիկը գալ, լավ գնա։ Իրականում որպես հոբի եմ վերաբերվում, իմ աշխատանքը առաջնային մնում է մարքեթինգը, սա էլ կողքից զվարճանք։ Լսում ենք Մարիամ ձեզ։ Տեսնենք կարող եք մեզ շարժել։ Շարժել։ Դե DJ-ի խնդիրը, գերխնդիրը դա չէ, որ պիսի դե քանի որ լսարանը շարժի։ Մի անգամից շարժելը դա սխալ է, այդ պետք չի, երբ ես մտածում եմ ինչ-որ մյուզիկն ասած, այդ մյուսի հոսանքը անջատված է։ Բոլորը մտածում են, որ DJ-ը գալիս է, բոլորը միանգամից պետքա պարեն, բայց գոյություն ունի warm-up հասկացողություն, այսինքն պետք է այդ ճիշտ warm-up-ը անել անպայման, էլի, այսինքն դա կարող է տևել 20 րոպե, կարող է տևել 2 ժամ, բայց շատ լավ, մինչև Մարիամը փորձում է սարքը գործի դնել։ Եղել է դեպքեր, որ գնացել եք ինչ-որ մի միջոցառման եւ մարդիկ այդպես էլ չեն զվարճացել ձեր երաշխիքները։ Ընդհանրապես չի եղել, ճիշտ ասած 10 տարի պլյուս այդ ամբողջ ընթացքում ոչ մի անգամ չի եղել, որ այսինքն հա եղել է, որ ասենք հիմնականում դե տեսեք 80%-ը պարում են, 20%-ը չեն պարում, եղել է դեպքեր, որ ասենք 20%-ը պարել են, 80%-ը չեն պարել, բայց որ ոչ մեկ չպարի, Սուրեն ջան, այնպես չի եղել։ Իսկ ինչպես է կարողանում հասկանալ, թե ինչ երաշխիք են ցանկանում մարդիկ այսպես պարել։ Մոտենում են ձեզ եւ խնդրում են, օրինակ միացրեք այս կամ այն թրեքը կամ այս ոչի մեկը։ Կա կարծրատիպ, որ Հայաստանում են միայն մոտենում խնդրում DJ-ներին, ասում այս երգը միացրու, այն երգը միացրու, բայց իրականում եթե այդպես համաշխարային մեմերի գրադարանը ուսումնասիրես, տեսնում ես, որ այսինքն ամբողջ աշխարհում այդ խնդիրը կա, էլի, այսինքն խմած մարդիկ։ Ահա, այդ դեպքում ամենաշատ պահանջարկ ունեցող հեղինակով է, որ ձեզ խնդրում են միացնել։ Դե հիմնականում հայկական ինչ-որ ռաբիս երաժշտություններ Հայաստանում։ Որը զանգադարանում դա։ Որը որ չկա, որ մարդկանց այդ այդ ոնց որ ասում է, այդ շուխուրի մեջ փորձում ես բացատրել, որ չկա տենց բաներ, այն որ ու քանի որ տեխնիկան էլ զարգացել է, հիմա այսօր չես կարող բացատրել, ասել է YouTube-ից միացրու կամ էս հեռախոսից միացրու։ Հա, հենց էտա էլի, հիմա դրանից հետո ասում է հաջորդ քայլը, որ բացատրում ես, որ այս սարքավորման վրա YouTube չկա, էլի, այսինքն ինքը ինտերնետով չի աշխատում, կարաս մաքսիմում, եթե դրա CD-ն ունես, բերես դրա CD-ով միացնեմ այդ կոզած երգը։ Պարզ է։ Դե, խնդրեմ, ինչ եք մեզ հրամցնում։ Ինչ ես հրամցնում, Մարիամ։ Ես ամառվա հայտնի հիտերից է էլեկտրոնային, փոքր դիսկո մաշին խումբ։ Լավ, այստեղ մի հարց էլ է ցակում, քանի որ խնդրում եմ միջացնեք, օրինակ, չգիտեմ, այնուամենայնիվ մենք կարող ենք տեղադրել մեր կայքում, երբ որ հնչեց այս երաշխիքը հեղինակային իրավունքների պատճառով։ Կփորձենք, եթե ոչ, այս հատվածը պիտի հանենք կամ ձայնը այսպես իջեցնենք։ Դուք ունենում եք խնդիրներ հեղինակային իրավունքների հետ կապված։ Կոնկրետ մենք չէ, այսինքն իվենտների ժամանակ չի լինում, բայց ոնց որ դուք շեշտեցիք, այսինքն օնլայն տիրույթում տեղադրելիս հիմա շատ խիստ է, այսինքն անպայման բլոկները լինում են, այսինքն օնլայն միջոցառումներ լինում են, այսինքն օրինակ կոմպանիաների խաղացումը Sony Music-ը Վրաստանում ներկայացություն ունի, միգուցե Հայաստանում լինեն եւ ձեր միջոցառմանը այսպես վիդեոանեն, ասեն օգտագործում են մեր ստեղծագործությունները առանց մեզնից թույլատրություն հարցնելու կամ առանց մեզ վճարելու։ Այսինքն երկերը բոլորը Գևորգը գրեթե գնում է, այսինքն ունենում է իրավունքը նվագելու այդ երկերը։ Այո, այո, հիմնականում մեծ մասը, դե քանի որ ավելի շատ էլեկտրոնային երաժշտությունով եմ զբաղվում, բոլոր տրեյքերը, եթե ուզպես մանավանդ ունենալ դրա որակով տարբերակը, պիտի գնեք։ Այո, դրանք գնում եմ ես, շատ քիչ։ Մոտավորապես արժեքը ի՞նչ է, մեր տարածաշրջանում տարբերվում է գինը։ Չէ, ամբողջ տեղում կան պարտալներ երաժշտական, որտեղ որ բոլոր DJ-ները ամբողջ աշխարհից կապ չունի, այսինքն անհայտից սկսած մինչև top DJ-ներ, բոլորը
գնում են։ Upload-ն անում այդտեղ, հա, դե գնելը բնականաբար, դե ավելի հայտնի DJ-ներ շատ դեպքերում չեն գնում, իրանք իրար մեջ փոխանակվում են track-երով, կան տենց մի փոքրիկ գաղտնիկներ, այսինքն unreleased եղած track-եր մի տարի, տարի ու կես իրանք իրար մեջ փոխանակումով նվագում են, այսինքն դա այն track-երն են, որ նույնիսկ Shazam-ով իրենց չես կարող գտնել։ Ինչ արժի մոտ 1 երգը։ 1 դոլարից սկսած։ Ոչ, չէ։ 1-ից 3 դոլար կարելի է գնել, այո, կարելի է վճարել եւ հանգիստ ապրել։ Եվ բոլոր ժանրերում, իմ ժայլից ոչ միայն էլեկտրոնային, բոլոր ժանրերում տրեքերը կարելի է հանգիստ գնել եւ ունենալ դրա լիցենզիոն տարբերակը։ Ձեր ճաշակները համընկնում են, թե տարբերվում են շատ։ Տարբերվում են ինձ թվում է։ Թե՞ չէ։ Մինչև մտածեք, ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել, եթե գնալուց 1 ժամ հետո։ Այցելելով change.com.mk-ը եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները կամ կարող են հետևել մեզ Instagram-ում մեր նորությունների մասին, թե որ երկիր ենք պատրաստվում մեկնել ու մենք պատրաստվում նկարահանել։ Տարբերվում են։ Ինչ որ կան ժանրեր, որոնցում որ տարբերվում են, բայց ավելի շատ դա խորացված էլեկտրոնային է վերաբերվում։ Այնինչ հետաքրքիր, ասում է պապա, ոչ թե մամա։ Հա, միան ավելի շատ կապված է իր պապայի հետ։ Այդի պապային։ Չեք խանդու։ Ընդհանրապես։ Լուրջ։ Հիսա եզակի դեպքերից է, որ չնայած աղջիկները, այո, հայրիկների հետ են կապվում։ Բայց որ այս տարիքից են սկսել կապել։ Պանդեմիայի ժամանակ, հա, չէ, համել հիմա տեսա, որ արդեն միացրած է։ Կարող է։ Ինքը իրան DJ Mia-ի անվանում։ Ահա, խնդրեմ։ Թույլ տվեք, թող ստեղծագործի։ Hello, play with me. Լավ, կամացածրու, կամացածրու մի հատ անջատիկ։ Միստավ, միստավ։ Ոնց ես կամացածնում։ Տենց քանի որ էլի պանդեմիայի ժամանակ ծնվեց միան, այն ժամանակ ամբողջ օրը սա էր տեսնում, ու հիմա հենց տենում է միացված լույսերը, միանգամից մոտենում է եւ սա նրա խաղալի, լավագույն խաղալիքն է։ Այո, այո։ Պարզ է, ես կարծում եմ ամեն ինչի մասին մեր նկարանումը այլևս պետք է երևի ընդմիջել, մինչև միան կշտանա։ Հեսա կմիացնենք, միան։ Մենք տեղափոխվեցինք ձեր ննջասենյակ, դե պատմեք։ Սայն ապակին էր, որը թափանցում էր։ Այո, փոստացված ապակին էր, որ դու կարծում էիր Սուրեն ջան, որ այս կողմից երևում է, բայց չէ, ինքը ուղղակի լույս է բաց թողում դեպի սենյակ։ Գևորգ, ինձ հետաքրքիր է, դուք ձեր տունը սիրում եք, որովհետև պատրաստում եք տեղափոխվել, չգիտեմ, հեշտ է այստեղից տեղափոխվելու, թե։ Ես ճիշտ ասած ներքին շատ մեծ պայքար ունեմ։ Մարիամը ավելի մեծ տանը իհարկե շատ ուրախ է, ինքս մեծ սիրով ուզում տեղափոխվել, բայց իմ կարծիքով հոգու խորքում ինքն էլ շատ կկարոտի այս տանը։ Պարզ է։ Իսկ այս տունը մնալու է, թե վաճառում եք։ Վաճառում ենք, բայց դեռ տեսնենք ոնց կլինի ապագան։ Վաճառում ենք, բայց չենք ուզում։ Պարզ է, բայց ֆինանսական խնդիրներից ելնելով վաճառում եք։ Չնայած ասում են, որ անշարժ գույքը ամենալավ ներդրումն է ընդհանրապես կրթությունից հետո, իմ կարծիքով։ Համաձայն ենք։ Միանշանակ։ Եթե վաճառենք, միգուցե վաճառենք եւ միայն կրթության վրա ծախսենք գումարները։ Դուք սիրում եք Հայաստանը, Գևորգ։ Այո։ Որն է պատճառը, որ սիրում եք։ Չգիտեմ, երևի ուրիշ տեղ չեմ ապրել։ Նախ կարողա պատճառներից մեկը դա է, կարող է միգուցե ինչ որ սովորություն է ավելի շատ, բայց ոչ երկարաժամկետ դրսերում լինելուց հիմնականում ուզում եմ վերադառնալ։ Իմ կարծիքով է զգացողությունը, որ կա, որ ուզում ես իդ վերադառնալ կամ վերադառնալուց լավ զգացողություններ ես ապրում, իմ կարծիքով այդ ինչ որ մի բան նշանակում է։ Ինչու այդ հարցը տվեցի, որովհետև գիտեմ, որ տարբեր քաղաքներում եք ապրել, նույնիսկ տարբեր, հա, երկրներում ձեր դեպքում, բայց այնուամենայնիվ Հայաստանը ինչու, Երևանը ինչու, օրինակ կապրեք, չգիտեմ, Արմավիրում կամ Լոռիում։ Տարբեր քաղաքներում ապրել եմ, այո, Հայաստանում, ու Երևանը հիմա ավելի շատ երևի գործի բերումով է ավելի հարմար։ Կարծում եմ, եթե ինչ-որ ուրիշ բնակավարում աշխատեի, սիրով ինչ-որ միտեղ Վայոց ձորում կապրեի հաստատ։ Իսկ ինչ կարծում եք, DJ-ների կարիք չկա, օրինակ Գյումրիում։ Կարծում եմ կա, բայց երևի այդքան շատ չէ, ոնց որ Երևանում, որ կարողանանք հիպոթեք փակել։
Հա։ Հասկացա։ Լավ, իսկ օրինակ ով կարող է DJ լինել։ Ինչ խորտ կտա սկսնակ DJ-ներին։ Օրինակ ինձ շատ հետաքրքրում է այս բնակավառը, այս ոլորտը։ Ինչ խորտ կտա արժի քիթս խոթեմ այստեղ կամ իմ նման մարդիկ, ովքեր որ հետաքրքրված են եւ ցանկություն ունեն։ Որպես DJ-ի ձեզ երեւ որ այսինքն կարող սենց ասեմ, մի հատ էլ երևի ցանկացած մարդը կարող է դառնալ DJ-ի, եթե կա ինչ-որ թեթև ցանկություն, եթե ձեր մեջ ինչ-որ մի փոքր նշույլ զգում եք այդ երաժշտական, այսինքն միգուցե կարող ակումբներում կամ ինչ-որ դրսում միտեղ DJ-ի երաժշտություն լսելուց, այդ աշխարհի 3-ին մարդ կա, որ չի լսում երաժշտություն կամ չի սիրում երաժշտություն լսել, օրինակ մեքենայի մեջ, հա՞։ Հանդիպել եք երբե՞։ Ես շատ եմ հանդիպել, իհարկե։ Մանավանդ իմ գործի բերումով ամեն օր հանդիպում եմ, այդ դա այն մարդիկ են, որ գալիս են ասում են՝ «Կամանցարա, անջատի, հերիքա, գլուխներս տրաքեց», այդ մարդկանց մասին է խոսքը։ Որ տարիքային խմում են այդ մարդիկ։ Ո՞, երիտասարդներ են ես վերջերս հանդիպում, բայց հիմնականում դե իհարկե երևի 60-ն անց։ Դրանք երևի այն մարդիկ են, ովքեր կարծում են, որ լրրությունը լավագույն երաժշտությունն է, հա, կամ խնդիրներ ունեն։ Միգուցե 60-ն անց մենք էլ դրանք հասնենք, բայց ես հիմա չնայած իմ գործի վերումով էլ լինում է, օրինակ ես մեքենայում շատ հազվադեպ եմ երաժշտություն լսում, հիմնականում երևի ավելի շատ նորություններ, որովհետև հոգնում եմ երաժշտությունից։ Շատ լավ, իսկ որ բուհում են սովորեցնում DJ-ություն։ Գնանք դեպի ձեր սարքավորումները։ Դե Հայաստանում DJ-ինգի մասով կոնսերվատորիա պետք է ավարտել։ Կարծա համալիրներ չկա, բայց օրինակ Գերմանիայում համալսարանական մակարդակով DJ-ինգ եւ պրոդյուսինգ անցնում են, այո։ Այստեղ Հայաստանում հրավիրված ունենք DJ-ներ, ովքեր որ դասախոսներն էին հենց Բերլինում, կոնսերվատորիա։ Այո, անկախության տոնի հետ կապված Գյումրիում, որ անցկացվեց, DJ-ներ ունենք, մեկ զույգ, ովքեր որ ելույթ ունեցան։ Պապայնաս։ Որոնք որ հենց Բերլինում համալսարանում դասավանդում էին։ Պարզ է։ Բայց այն ամենանիվ ես կարող եմ կոճակը սեղմել, ուրեմն ես կարող եմ DJ լինել, թե պետք է, չգիտեմ, լսողություն, ճաշակ, չգիտեմ, անպայման ամենակարևոր բաները ասացիք։ Ստես միա։ Հա, դինաստի։ Անպայման լսողությունը պետք է, եւ ճաշակը ամենակարևորն է, եթե իհարկե ինչ որ տենց 5-րդ սորտի երևի թե ինչ որ վայրերում երաժշտություն հրավցնելու համար չի, ճաշակը պարտադիր է։ Ինչ սարք է այնտեղ, այն ապակե պատը։ Կռահում եմ։ Դա մեր ակտիվ, հա։ Այո, դինամիկներից մեկն է մեր տան եղած։ Երբևիցե չեմ տեսել, շատ հետաքրքիր է։ Եվ լավ ձայն ունի, որակով է։ Այո, բավականին։ Ինչպես են վերաբերում ձեր հարևանները ձեզ։ Ես վստահ եմ, այստեղ շատ բարձր երաժշտություն է շատ հաճախ հնչում, չգիտեմ, կամ փորձում եք, կամ զվարճանում եք։ Դուրս է ցել հարցնել, բայց այսքան ժամանակ բողոքներ չի եղել։ Հա՞։ Հա, հա, բավականին բարձր, ճիշտ ասացի, Սուրեն ջան, բավականին բարձր երաժշտություն, մանավանդ ամռանը, երբ պատուհաններն են բաց, ունենում ենք տանը, համ գործի վերումով, համ էլ սովորական օրերին էլ մեկ-մեկ երեկոյան լինում է, որ ընկերներով հավաքվում ենք։ Քանի որ հերոստատուսը միացրած է, բացի մեր հաղորդումից ուրիշ ինչ հաղորդումների եք հետևում կամ արդյոք նորություններին հետևում եք։ Նորություններին TV-ով չէ, ավելի միշտ այսպես միացած է։ Միշտ գրեթե միացած է լինում, երևի ինչ որ տենց։ Ես երբեք չեմ դիտում հերոստատուսը։ Իսկ երաժշտական ալիքներին չեք հետևում։ Երաժշտական ալիքներին էլ քիչ, հիմնականում բոլորը ինտերնետով։ Հա, նորություններ իմանում եք ինտերնետով։ Նորություններն էլ, հա, եւ երաժշտականներն էլ։ Սենց ավելի շատ ինչ որ ֆիլմեր TV-ով։ Բարձր։ Ինչպես որ բոլորը կարծում եմ հիմա։ Ձեր աղջիկը սպիտակ մեքենա է վարում, իսկ ձեր մեքենան ինչ գույնի մեքենա եւ ինչ մեքենա եք վարում։ Արդյոք ձայնային սարքավորումները գործանային են, թե փոխել։ Ձայնայինը գործանային է, բավականին լավն է, դրա համար չեմ փոխել։ Nissan Murano Magnishi մեքենա են վարում, գոհեմ։ Վստահ չեմ, որ այնտեղ լավ ձայն է դրված։ Չէ, լավն է դրված, Harman Kardon է դրված էլի։ Հա, եթե այդպես է, այո։ Համաձայն եմ։ Ավելացնելու բան ունեք, թե սահմանափակվենք այսքանով։ Դուք պետք է հարցնեք, Սուրեն ջան։ Չէ, եթե ցույց տալու այլևս բան չունեք եւ ինչ-որ մի բանի մասին խոսելու թեմա չունեն, կարող ենք սահմանափակվել
Այսքանով, որովհետև ձեր աղջիկը արդեն մեր ներկայությունը չի կարողանում տանել ձեր տանը։ Հա, ինքը արդեն ուշադրության պակաս ունի, այնպես որ ժամանակն է, որպեսզի մենք գնանք երևի։ Շնորհակալ ենք ձեզ, շատ հետաքրքիր էր, շատ գեղեցիկ ընտանիք եք, միշտ գրկեք իրար։ Մենք ձեզ ենք շնորհակալ, որ այցելեցիք մեզ։ Եվ փորձեցինք պարզել, թե DJ-ները ինչպես են ապրում։ Չնայած եղել են հաղորդումներ DJ-ների հետ։ Շնորհակալություն շատ, Սուրեն ջան։ Սպեսյուն, շնորհակալություն, ձեզ օրվա լավ շարունակություն, մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Շնորհակալություն, Սուրեն ջան, մենք երևի հեսա երեխային կերակրենք ու անցնենք մեր DJ-ական առօրյա գործերին։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Օթային արա, օթային։ Շատ գոհ է, որ մենք գնում ենք։ Գնացի։ Դավիթ, ձեր կարծիքը։ Բավականին հաճելի երիտասարդ ընտանիք։ Ու շատ հետաքրքիր էին վերանորոգել։ Մասնագետներ էին աշխատում։ Այդ փոքրիկ տունը։ Այո, բայց դե ասացին, որ տեղափոխվում են, հուսամ մոտ ապագայում առիթ կունենանք նոր բնակարանում հյուրընկալելու։ Դավիթ, դες դուք լսում եք էլեկտրոնային երաժշտություն։ Էլեկտրոնային ոչ այդքան շատ, ես էլ չեմ կարողանում։ Այսքան այսօրվա համար։ Շնորհակալություն Գևորգին եւ Մարիամին, այո, իսկ ձեզ հետ Սուրեն Շահվերդյանն եւ Դավիթ Վարդանյանը, մնացեք խաղաղությամբ։ Ցտեսություն։